Boa tarde. Eu estava partindo mas te rala que ele ia acabar o tempo agora não tinha aí está para partir sem ser agroso ele foi lá ele chama a unha né não sei o que está lá né mas não mas não basta não ser um capitão Ամեն ինչ ես ապրում։ Սովին հաթապեր կարո։ Բարեկամ է, որը միշտական կրծքը, միշտական կրծքն է ստանում, բայց պատրաստվում են Եվրոպայի ֆուզը ծովել, դերվում է կամ լեզվաբանական, կամ իրավագիտական, իրավագիտություն։ Մարդու քոչարանը նույնպես սովորում է միջնակայք կրտություն և ծանկությունի բող ութովեր։ Ես նույնպես ուրարկ ամասանը սանովար։ Մեր մոտ կան որ ասվեց, որ խնդիրների բարձրաձայնել այդ, պետք է խնդիրներ բարձրաձայնել, բայց նաև առաջարկներ ինչեցնել, որ շատի գրությունը Առաջինը բարձրագույն կրթության և բուղերի հասանելիության խնդիրն է։ Այս պահին հիմնարկի ջանքերը հնարավորություն ստացվեց համագործակցություն հաստատել ուրարտու համալսարանի, Եվրասիա և Հյուսիսային համալսարանների հետ, որոնք պատրաստ են մեր հետ աշխատել, որ բարձրագույն կրթություն տրամադրել, բայց նաև ցանկալի է, որ այլ բուղերը նույնպես իրենց պատրաստվածությունը ներգրավեն, հնարավորություն տան կրթություն տան այլ մասնակցությունը նույն բարձրագույն բանը բժշկական համալսարանը, քանի որ մենք ունենք ուսանող, որը 4 կուրս սովորելով բժշկական համալսարանում հետագայում դատապարտվել է և նրա կրթությունը ըստ էության թերի է մնացել։ Նա այս պահին գտնվում է Սևան քրեակատարական հիմնարկում, բայց բժշկական համալսարանը ոչ մի ձև չցանկացավ համագործակցել քրեակատարական հիմնարկի հետ։ Հիմա պատճառները մենք չգիտենք։ Կան ցանկացողներ ճարտարագիտական համալսարանում սովորելու, բայց նույնպես այդ համալսարանը հրաժարվեց և համագործակցություն չստացվեց։ Այստեղ երևի թե պետք է ավելի բարձր մակարդակով ինչ-որ աշխատանք կատարվի, որպեսզի բուհերը նույնպես շահագրգռված լինեն կամ Ձեր պարտադրված չէ, բայց շահագրգռված լինեն աշխատել դատապարտությունների հետ։ Քանի որ այդպիսի մի մոտեցում կա, ուզեն թե չուզեն բուհերը կամ հասարակությունը, մենք նույնպես ձեր մի մասն ենք։ Մենք հասարակության մի մասն ենք, որը ուշ թե շուտ միևնույն դուրս ենք գալու։ Եվ երևի թե հասարակությանը նախարարությունը ավելի ձեռնը տուկ կլի, որ մենք ավելի պատրաստ ենք և ավելի կրթված մակարդակը բարձր դուրս գանք այստեղ, որպես դա ավելի ձեռնը տուկ են, ոչ միայն հասարակության, այլ նաև մեզ։ Երկրորդ հարցը դա մասնագիտական միջնակարգ, իսկ առաջից գիտեք ոնց, միջին մասնագիտական կրթության անհրաժեշտությունը։ Մեջ շեշտը մեր միայն ուղերում սովորելու, դա բնականը կարևոր է, բայց նաև հասարակությանը պետք են միջին մասնագիտական կրթությունով մարդիկ։ Նույն զոդող կամ այլ ինչ-որ մասնագիտություններ, որոնք տահանջարկում են, բայց նաև պետք է նման հնարավորություն տալ դատապարտյալներին, որպեսզի այստեղից դուրս եկող ինչ-որ մի, ոնց որ ժողովրդի մեջ ասում, փեշակ ունենա իրտունը պահելու, ընտանիքը պահելու, աշխատելու և պետք է հանցագործություն չկատարելու, ավելիք ունենալու համար։ Երրորդ հարցը դա ավելի շատ վերաբերվում է նախարարությունների համագործակցությանը և պրոբացիայի ծառայությանը, ՊՕԱԿ-ի, ինչպես նաև հասարակական կազմակերպությունների միջև համաձայնության և ինչ-որ նախագիծ ստեղծելու, որպեսզի բարձրագույն կրթությունը, մասնագիտական կրթությունը, վերասոցիալականացման ծրագրի ակտիվ մասնակցելը պետք է խրախուսվի, պետք է առանձնացվի և արժևորվի օրենսդրական մակարդակով, որպեսզի ոչ մեկ հետագայում չկարողանա նվազեցնի այդ դիտելիքը, որը մարդը ստացել է քրեակատարական հիմնարկում սովորելու ընթացքում և այն լինի որոշակի, եթե ոչ բալային, փլյուս։
դիտարկի որպես արդիկ հնարավորություն հետագայում առաջանգի պայմանական ազատման ժողովրդի մոտիվացնող շատ լավ, շնորհակալություն, որպեսի նաև